Բարև ձեզ։ Արցախն այսօր ոչ միայն ռազմական գործողությունների կիզակետ է, այլև տարածաշրջանում քաղաքական հարաբերությունների փոփոխման փորձի։ Ինչպես կարող են դրանք ընթանալ։ Այսօր զրուցելու ենք քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սա ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կամ Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտ է, այլ նաև տարածաշրջանի հարց է, տարածաշրջանում նոր վերաձևափոխումների հարց է։ Այս միտքը շատ հաճախ է հնչում տարբեր մարմինների կողմից, ինչ է սա նշանակում ձեր կարծիքով։ Այդ միտքը ունի անհրաժեշտ հիմքեր, եւ այդ հիմքերից առաջինը այն է, որ Արցախյան հակամարտության ռազմական փուլի վերսկսումը նման ծավալով կարծես թե Թուրքիայի ուղղակի նախաձեռնությամբ է իրողություն դառնում, եւ դա գաղտնի նախաձեռնություն չի։ Էրդողանը բացահայտ հայտարարում է այդ մասին, ավելին մեղադրում է ԵԱՀԿ Մինսկի խմբին, ինչու են նրանք հրադադարի կոչեր անում։ Թուրքիան ցանկանում է Արցախի շուրջ եւ Արցախում տեղի ունեցող process-ների կոնտեքստում խորապես մուտք գործել Հարավային Կովկաս։ Արձանագրենք, որ իհարկե Թուրքիերը ներգրավվածություն ունեն Հարավային Կովկասի բոլոր երկրներում, ինչպես Վրաստանում, Հայաստանում, այնպես առավելևս Ադրբեջանում։ Երբ որ մենք ասում ենք իրենք ներգրավվածություն ունեն, առաջերտին խոսքը տնտեսական ներգրավվածության մասին է։ Ուրեմն, եթե մենք հետազոտենք մեր ներգրումների ծավալը, թուրքական էլեմենտը այնտեղ ավանդաբար եղել է շատ մեծ։ Վրաստանում թուրքերը մեծ ներդրումային փաթեթներ ունեն, Վրաստանի հետ նրանք ռազմական քաղաքական հարաբերությունների խորացված կոնտեքստ ունեն, երբեմն խորհրդատուների եւ այսպես սակավաթիվ զորաբիավորումների շրջանակներում ինչ որ փոքրիկ զորախաղեր են կազմակերպում։ Ադրբեջանի պարագայում նրանց հարաբերությունները ռազմավարական բնույթի են։ Ադրբեջանը եւ Թուրքիան որոշել են, որ իրենք պետք է ընդհանուր ճանապարհով գնան զարգացման, դաշինքային հարաբերությունների, ընդհանուր քաղաքականության կերտման։ Դա իհարկե ամենևին չի նշանակում, որ նրանց շահերը ինչ որ հատվածներում ավանդաբար նույնական են լինում, կան երբեմն կնճռոտ հատվածներ եւս, բայց դա եղել է հավանաբար նախկինում։ Ես չեմ բացառում, որ առաջիկայում նույնպես այդպիսի էլեմենտներ կլինեն։ Թուրքիան հասկանալով, որ Ադրբեջանի կառավարող էլիտայի դիրքերը 2016-ից հետո խարխլվում են աստիճանաբար, որովհետև Ադրբեջանը պետություն է ավտորիտար, որտեղ իշխանություն պահպանելու համար պետք է ստեղծել միֆականացված թշնամի։ Եվ այդ թշնամու կերպարում Արցախն ու Հայաստանն են։ Այսինքն բոլոր երկրի իրենց երկրի սոցիալ-տնտեսական ձախողումների կամ խնդիրների հիմնական մեղավորը հայերն են։ Հայատիացությունը այնտեղ ավանդական քարոշչական այսպես էլեմենտ է, շատ լուրջ ֆունդամենտալ, որ նաև ներառված է կրթական ոլորտում։ Այսինքն այս գործոնը օգտագործելով Ալիևը կարողանում է ապահովել իր կառավարելիության անընդհատությունը, սակայն երկրում փոփոխություններ այնուամենայնիվ տեղի են ունենում, այսինքն նաև գիտակցության մեջ են փոփոխություններ տեղի ունենում եւ պարբերաբար ինչի՞ փորձում անել Թուրքիան Ալիևը։ Թուրքիան հասկանալով, որ Ալիևի դիրքերը ինչ 2016-ից հետո որոշակիորեն թուլացել է, սկսեց ռևերանսներ անել աջակցության տեսանկյունից, այսինքն ինքը փորձեց Ալիևին բերել իր դաշտ, ասել հարգելիս, ես կփորձեմ ապահովել քո իշխանության անընդհատությունը քո երկրում, բայց դու պետք է դրա համար այսպես փոխհատուցես ինձ, եւ այդ փոխհատուցումը այն էր, որ Թուրքիայի ներգրավվածությունը Հարավային Կովկասի հենց ներս առավել մեծ ծավալով պետք է լիներ, քան կար մինչ օրս։ Փաստացիորեն ռազմական գործողությունների տարբեր դրվագներում մենք տեսնում ենք, թե թուրքական ազդեցությունը եւ նրա ներգրավվածությունը ինչ աստիճան է։ Թուրքերը փաստացի օգտագործում են իրենց ամբողջ ռազմական ներուժը տեխնիկական էլեմենտով նաեւ աջակցելու Ալիևին, որպեսզի արժե դրած խնդիրը լուծի, որովհետեւ Ալիևին պետք է ինչ որ մի բան ձեռք բերի, որպեսզի դա կարողանա իր հասարակության վրա վաճառել, որ ասել, այ գիտեք, մեր զրկանքները բոլորի անիմաստ չէին, սա մեր փոքրիկ հաղթանակն է, իզուր չի, որ շատ անգրագետ քարոշչական էլեմենտներով փորձում են համոզել հասարակությանը, որ այսօր սա գրավեցինք, երեք սա էինք գրավել եւ այլն եւ այլն։ Մյուս կողմից այսօր թուրքական ներգրավվածությունը Ադրբեջանում այն աստիճան մեծ է, որ Թուրքիան են որոշում Ադրբեջանի ռազմական քաղաքականությունը։ Փաստացիորեն կարող ենք արձանագրել, որ Գենշտաբի պետի այսպես պաշտոնանկությունը, նաև Զաքիր Հասանովի այս process-ից դիստանցավորումը իհարկե թուրքական հետք ունի։ Ավելին, Թուրքիան հավակնությունը ներկայացնում Ադրբեջանի անունից խոսելու։ Եվ իզուր չի, որ վերջերս
հրադադարի եւ բանակցությունների հնարավորության մասին առաջարկներին Ալիևը պատասխանում էր, որ process-ին պետք է մասնակից լինի ուղղակիորեն Թուրքիան, այսինքն Մինսկի խմբի, ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների կազմը պետք է փոխվի եւ այնտեղ ներգրավվածություն ունենա Թուրքիան։ Թուրքիան Ադրբեջանով մտավ Հարավային Կովկաս, եւ եթե նախկինում ինքը սահմանակցում էր եւ ինչ որ չափով ուղղակիորեն էր հարաբերվում, ինքը այդ ճանապարհին է այսօր։ Ինչ շահեր ունի Թուրքիան Հարավային Կովկասում տարածաշրջանում, քիչ թե շատ մեզ համար ընկալելի է։ Իսկ ինչ շահեր ունեն կամ ինչ շահեր կարող են ունենալ աշխարհաքաղաքական այլ խաղացողներ, մեծ խաղացողներ, հարցը օրակարգում է։ Մենք անդրադառնում ենք, թե ինչու մեզ Եվրամիությունը չի օգնում, ինչու մեզ Ռուսաստանը չի օգնում, հենց այն պատճառով, որ դա իրենց շահերից է բխում առանձին-առանձին, ինչ պետք է մենք հասկանանք այս գործընթացներում, մինչև որևէ մեկը իր շահերից ելնելով կփորձի միջամտել կամ չմիջամտել։ Նախ պետք է սկզբից հասկանանք, որ մեր խնդիրները մենք պետք է կարողանանք լուծել, որովհետև այնուամենայնիվ անկասկած, եւ այդ գնի մասին մենք պետք է ոչ թե պատերազմի առաջի օրը հասկանայինք կամ ներկայումս, այլ դա մենք պետք է հասկանայինք վերջին 25 տարում, որովհետեւ մենք հասկանում ենք, որ մեր հակառակորդը կամ թշնամին զինվում է, եւ նա գախնի չի զինվում, իր հրատարակությունը որևէ կերպ չի փոխվել։ Ադրբեջանցին խնդիր ունի, այսինքն Ադրբեջանի ղեկավարությունը խնդիր ունի Արցախի հարցը լուծել իր պատկերացման շրջանակներում, եւ դա իրականության մեջ հենց Իլհամ Ալիևի համար իշխանության պահպանման օրակարգն է եղել։ Ինչ վերաբերում է աշխարհի մեծերին, պետք է հասկանալ, որ աշխարհի բավական բարձ process-ում է այսօր, եթե խոսենք օրինակ Միացյալ Նահանգների մասին, Միացյալ Նահանգները մեծ հարցով շատ մեծ ներգրավվածության առումով հետաքրքրություն չունեն, որովհետև իրենք նախ իրենց մոտ ընտրական process-ներ են, երկրորդը հանրապետականն են այնտեղ իշխանության, եւ երբ որ հարցադրում արեցին, իսկ գիտեք, որ Արցախում այսպես Ադրբեջանի կողմից պայքարում են տարբեր տիպի վարձկաներ Սիրիայից, Աֆղանստանից, Պակիստանից, ԱՄՆ-ը պետք արտուղալ ասաց, այո, մենք տեղյակ ենք այդ ամենի մասին։ Ավելին, ԱՄՆ-ը պետք արտուղալությունը դեսպանությունների մակարդակով հայտարարություն տարածեց, որ էսկալացիայի հետ կապված։ Այսինքն իրենք ընդունում են իրավիճակը այնպիսին, ինչպիսին կա, հասկանալով, որ կողմերը պետք է խնդիրը լուծեն։ Մյուս կողմից, եթե մենք խոսում ենք Իրանի եւ Ռուսաստանի մասին, այս process-ը իրենց համար բավական լուրջ սպառնալիքներ պարունակող process է, հատկապես խոսքի Իրանի մասին է։ Իրանը հասկանում է, որ եթե վերջին մեկ ամսվա մեջ հայացքենք նետում մերձավոր արևելքին ու տեսնում ենք, թե ինչ է կատարում Իսրայելի շուրջ արաբական երկրների փոխհարաբերությունների կոնտեքստի մասով, ինչ է կատարվում թուրքական, այսպես օթուժի միջոցով, Ադրբեջան տեղափոխվող ռազմատեխնիկական աջակցության միջոցով, թուրք-ադրբեջանական համատեղ զորաշարժերի միջոցով եւ այսպես ահաբեկիչների տեղափոխման մասով, ինքը հասկանում է, որ ինքը որոշակի շրջանի մեջ է հայտնվում եւ առավելովս Իսրայելի օրակարգը կա, ով տեխնիկական լուրջ աջակցություն ցուցաբերում Ադրբեջանին, որովհետև դա առաջին հերթին դա մեծ ֆինանսական հոսքեր է ենթադրում Իսրայելի համար, մյուս կողմից աշխարհ ռազմավարական հարաբերակցության փոփոխման հնարավորություն հոգուտ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների։ Պետք է հասկանանք, որ այստեղ շահերի մասին է խոսքը, այստեղ լավ եւ վատ կողմեր չկան, պետությունները իրենց շահերի համար են պայքարում, իրենց անվտանգության շեմը բարձրացնելու համար են պայքարում, եւ Իսրայելը այստեղ կոնկրետ խաղացող է հանդիսանում։ Թուրքիան ցանկանում է ահաբեկիչների գործոնով դառնալ, ահաբեկիչների հանգամանքով դառնալ հավելյալ գործոն, անկայունություն տարածելու տեսանկյունից գործոն, այսինքն իր քաղաքական կշիռը ավելացնում է, ու դա Թուրքիային բավական լավ հաջողվում է։ Նա կարողանում է փաստականների գործոնը վաճառել եվրոպացիների վրա, ահաբեկիչների գործոնը ինչ-որ չափով կարողանում է նախկինում վաճառել իր գործընկերների վրա, հետո ինչ-որ մի փուլում փորձեց ռուսների վրա վաճառել, ինչ-որ փուլում ստացվեց, ինչ-որ փուլում չստացվեց եւ այլն։ Թուրքական քաղաքականության ընկալումը այս հարավային Կովկասում նաեւ մի առանձնահատկություն ունի, քանի որ Թուրքիան հասկանում է, որ Միացյալ Նահանգները հերո է, Եվրամիությունը ընդհանուր փափուկ, այսպես անվտանգային համակարգերի մեջ է, եւ ընդհանրապես եվրոպացիները դիստանցավորում են այս process-ներից, Իրանը խնդիրներ ունի ինքը իր մասով, ու ինքը առաջարկում է Ռուսաստանին, ասում է, գիտեք, եկեք իրար մեջ
այս խնդիրները լուծենք, որովհետև այնուամենայնիվ ռուսական էլեմենտը ռեգիոնում շատ մեծ է եւ ազդեցությունը բավական մեծ է, փորձենք այս հարթությունում իրար հետ բանակցել ինչ որ լուծումներ գտնել։ Հենց այդ պատճառով, որ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ ռուսական էլեմենտը ռեգիոնում մեծ է, մեր ակնկալիքները նույնպես ամենաշատը Ռուսաստանից էին, ոչ միայն հասկանալու տեսակետից, այլ նաեւ դաշնակցային հարաբերությունների։ Ինչ դիրքորոշում է ձեր կարծիքով այս ընթացքում որդ է գրել Ռուսաստանը, և եթե մենք անընդհատ ասում ենք, ախր դա նաև ձեր շահերից է Ռուսաստանին, արդյոք Ռուսաստանը ինքը այդքան դժվար է պատկերացնում իր սեփական շահերը? Շատ լավ հարցադրում արեցիք, արդյոք Ռուսաստանը այդքան դժվար է պատկերացնում իր շահերը, Ռուսաստանը շատ լավ պատկերացնում են իրենց շահերը, երբեմն ռուսները հասկանում են, որ այս պրոցեսները միգուցե շատ ավելի մեծ խաղի էլեմենտներ են։ Սիրիայում պրոցեսները, որոնց իրենք չկարողացան չմասնակցել, Բելարուսում տեղի ունեցող պրոցեսները, որոնք ուղղակիորեն Ռուսաստանի սահմանակից, համարյա Ռուսաստանն է Բելարուսը, հիմա Հարավային Կովկասում տեղի ունեցող պրոցեսները, ռուսների մոտ կա ներքին վախ եւ մտայնություն, որ այս ամեն ինչը փոքրիկ պատերազմներ են, որոնցով փորձում են իրենց մաշեցնել, որովհետեւ այնուամենայնիվ կա աշխարհաքաղաքական տարբեր ուժերի միջև մրցակցություն, և դա նորություն չի, դա տարիներ այսպես ձգվող պրոցես է։ Հարյուրամյակներ։ Կա փափուկ ուժի միջոցով մրցակցություն, դա արդեն Ռուսաստանի ներսում տեղի ունեցող պրոցեսներն են։ Կա Ռուսաստանի սահմանների շուրջ անկայունության գոտիներ ստեղծելու ոճով մրցակցություն, որպեսզի ռուսները ներգրավեն պրոցեսի մեջ։ Իհարկե Ռուսաստանը չի ցանկանում, որպեսզի էսկալացիան ավելանա, բայց պետք է հասկանալ, որ կան ֆունդամենտալ բազային շահեր, բայց երբ որ արդեն պրոցեսը գնաց, այսինքն որ ռազմական գործողությունները, ինքը պետք է ինքը հասկանում է, ոչ թե պետք է հասկանա, որ այս էլեմենտի մասով ինքը կարող է այս տանա իր գործընկերոջից, այս էլեմենտի մասով կարող է իր մրցակցից այս տանա, այս առևտրի մեջ կարող է այս մեկը ձեռք բերի, կարող է փորձի այստեղ մի բան վաճառել Լիբիայում կամ չգիտեմ Սիրիայում մի բան ստանալ։ Դա մեծ քաղաքականություն է, և դա ընդամենը չի տեղավորվում Հարավային Կովկասով, հա։ Ես այսպես ասեմ, վրացիները պետք է հասկանան, որ հերթը նաև իրենց էլ է հասնելու, որովհետև այդ մրցակցության կոնտեքստում, չեն կարող իրենք անմասն չմնալ, այսինքն իրենք էլ որոշակի, այսպես իրենք դիրքավորում ունեցան ռազմական գործողությունների մեջ, պատճառով դիրքավորում ունեցան վերջին օրերին, բայց դա пассив դիրքավորում էր, որովհետև մի կողմից Վրաստանի դիրքը բավական լավ աշխարհագրական տեսանկյունից, կոմունիկացիաների տեսանկյունից, մյուս կողմից ինքը բավական խոցելի, այսինքն հյուսիսում ռուսներն են, հարավում անկայունություն, այսինքն Վրաստանը դառնում է բուֆերային զոնա, երբեմն նաև լոգիստիկ զոնա։ Հիմա ռուսները հասկանում են, որ եթե այն էլեմենտը, ինչ որ Թուրքիան արտահանում է, իսկ դա ահաբեկիչների այսպես արտահանման էլեմենտն է, գալու է ինչ որ այս կամ այն կերպ գալու է Հյուսեին Կովկաս։ Հյուսեին Կովկասում կա Դաղստան, կա Ինգուշեթիա, կա Չեչնիա, և այնտեղ այնուամենայնիվ որքան էլ այսպես վերահսկելի, ենթադրելի վերահսկելի իրավիճակներ են, այնուամենայնիվ կան արմատականության այսպես աղբյուրներ, և այստեղ Վրաստանի խաղի մեջ մտնելը եւ Վրաստանի դիրքորոշումը շատ կարեւոր է։ Մյուս կողմից պետք է հասկանալ, որ Ադրբեջանն էլ բազմազգ պետություն է, այսինքն պատերազմական իրողությունները միգուցե այնտեղ ներքին ինչ որ խթաններ ստեղծեն որոշ ազգերի ինքնագիտակցության քաղաքական էլեմենտի այսպես դրսևորման տեսանկյունից, բայց պետք չի գերագնահատել Ադրբեջանը մեր ազգություններին, որովհետև նրանք դեռևս այդ աստիճան ինստիտուցիոնալիզացված եւ ինքնակազմակերպված չեն, խոսքը լեզգիների մասին չի, թալիշների գործոնը անընդհատ փորձում են ճնշել ադրբեջանցիները, եւ հենց տարական բան խնդիրը լուծելու ինչ որ ճանապարհ են գտել, թալիշներին բերում են միշտ առաջնագից, ադրբեջանցիները թալիշներին բերում են առաջնագից, բայց այնուամենայնիվ իրենք այնտեղ չեն կոնսոլիդացվել, կա որոշակի քաղաքական ենթատեքստ, որոշակի դրսևորումներ, բայց դրանք շատ հատվածային են, այսինքն խաղադրույք անել այդ հանգամանքի վրա երևի հիմա ավելի այսպես շուտ է այդ տեսանկյունից։ Ռուսները հասկանում են, որ խաղը բազմաչափ է, այսինքն ինքը ոչ միայն տարածական է, այլ նաև մատրիցային, այլև խաղում են բազմաչափ։ Այո, մյուս կողմից շատ հետաքրքիր է Ֆրանսիայի դիրքորոշումը, չէ՞։ Ինչու հենց Ֆրանսիան այդպեսի նախաձեռնողականությամբ հանդես եկավ, շատ պարզ, որովհետև Եվրամիության քաղաքական կարգավիճակը մի քիչ սկսում է մշուշոտ լինել, Մերկելը գնում է որպես այդպեսին, հա, Ֆրանսիան ինքնաիրացման խնդիր ունի, հա, Մերկելը այդ են Մերկելն է, որ ամբողջ Եվրամիությունը ստաց էր գերմանական ուսերի վրա, հիմա ով կգա Մերկելից հետո խիստ անհասկանալի է, թե ինչ ազդեցություն եւ հեղինակություն կունենա։ Ֆրանսիան ինքնաիրացման դաշտ ունի, մյուս կողմից պետք է հիշենք, թե արևելամերձավոր
միջերկրածովյան արևելյան հատվածում ինչ պրոցեսներ էին տեղի ունենում, բացառապես մեկ ամիս առաջ եւ շաբաթներ առաջ, հա, ինչ էր տեղի ունենում։ Ֆրանսիայի ներգրավվածությունը այդ պրոցեսում, հյուսային Աֆրիկայում Ֆրանսիայի ներգրավվածությունը թուրքական էքսպանսիոնիզմին ու այդ էքսպանսիոնիզմը ի դեպ շատ կոնկրետ է, այսինքն այն միսուարյուն ունի այսօր։ Թուրքիան, այսինքն իդեմս Էրդողանի, իսկ Էրդողանը իր խոհափիլիսոփայական ընկալումներում իրեն ինք իրեն համարում է Օսմանյան նեոօսմանիզմի, այսպես վերականգնման առաքելությամբ գործիչ։ Անգամ արարողակարգը թուրքական փոխվելը, վերցրել են պատմական էլեմենտներ, մցրել են նախագահների այդ քաղաքական դիմավորման արարողակարգի մեջ։ Անգամ գործողությունները սկսելու օրը, սեպտեմբերի 27-ը, համապատասխանում էր պատմական պրոցեսին։ Էրդողանը ներքին ինչ որ ընկալում ունի ինքը իր մասով, որ ինքը հենց այնպես չի դարձել Թուրքիայի ղեկավար, եւ ինքը ունի պատմական առաքելություն, միգուցե փորձում է ինք իր եւ Աթաթուրքի միջև ինչ որ զուգահեռներ անցկացնել։ Ասեմ, որ շատ-շատ էլեմենտների մասով Թուրքիային հաջողվում է հաջողությունների հասնել, այդ թվում նաեւ հաշվի չառնելով իր գործընկերների անգամ դաշնակիցների շահել։ Դուք նշեցիք Ֆրանսիայի մասին, սա ոչ միայն Ֆրանսիայի համար, ինչպես ասացիք, քաղաքական ինքնիրացման եւ նոր մակարդակ քաղաքական իմաստով նոր կշիռ ձեռք բերելու հնարավորությունը, որը փաստորեն շահեկան է այս պահին մեզ համար, արդյոք սա կապված չէ նաև այն հանգամանքի հետ, Ֆրանսիայի այս առանձնահատուկ դիրքորոշումը, որ Ֆրանսիան էներգետիկ իմաստով ինքնաբավ երկիր է ի տարբերություն եվրոպական այս երկրների, որոնք հենց 3 եվրախորհրդարանի նիստում հայտարարում էին, որ կարելի է գազանավթամուղներից հրաժարվել հանուն մեր քաղաքակրթական արժեքների, որոնց երեսին Թուրքիան թքում է։ Այսինքն Եվրամիությունը ինքն էլ միատարջ չէ քաղաքական շահերի տեսանկյունից հենց։ Միայն Ֆրանսիայի դեպքն արդեն բավական է ընկալելու համար դա։ Ձեր կարծիքով, երբ մենք ակնկալում ենք Եվրամիության միջամտությունը տարածաշրջանում արյունահեղությունը դադարեցնելու կամ պատերազմական հանցագործություններին վերջ տալու իմաստով, մենք պատկերացնում ենք, ինչ նկատի ունենք, երբ ակնկալում ենք, եւ ում շահը որտեղ է համընկնում կամ հակասում։ Դուք բարձրաց տվեցիք, որովհետեւ Եվրոպան, որքան էլ Եվրամիության կոնտեքստում է ապրում հիմնականում, այդտեղ իհարկե տարբեր շահեր կան, մրցակից շահեր կան, նույնական շահեր կան։ Եվրոպան ցանկանում է իր երազած երջանկության միջակայքում ապրել, եւ այդ երջանկությունը ենթադրում է բարեկեցություն, քաղաքակրթական արժեքներ, մարդու իրավունքների ապահովում եւ այլն, եւ այլն, հա։ Ցանկացած պատերազմ, այդ թվում նաեւ իրենց սահմանակից ինչ-որ հատվածներում, իրենց համար լարվածության էլեմենտ է։ Բայց պետք է հիշել, Եվրոպայի անվտանգությունը ապահովում է ՆԱՏՕ-ն։ ՆԱՏՕ-ն դա առավելապես ատլանտյան համագործակցություն, իսկ ամերիկյա ռազմական էլեմենտ ընդդեմ, իհարկե եվրոպացիները իրենց մասնաճաշին ունեն այնուամենայնիվ։ ՆԱՏՕ-ի ամենակարկառուն դեմքերից մեկը Թուրքիան է իր արևելյան բանակով։ Ի դեպ այսօր այս օրերին օրակարգային է Ինջիրլիքից ընդհանրապես բազաները տեղափոխելու հարցը Թուրքիայի, թուրքական այսպես տարածքի մասին է խոսքը։ Հիմա եվրոպացիները միշտ չի, որ կոմֆորտով են ցանկանում մտնել ուրիշների խնդիրների լուծման տիրույթ։ Եվ դա շատ տրամաբանական է, որովհետև իրենք իրենց ընկալումների ներքո են ապրում։ Մեր ակնկալիքները, կարծում եմ, պետք է լինեն շատ ավելի իրատեսական եւ շատ ավելի ճիշտ ընտրություն կատարեն, թե ումից ինչ են ակնկալում։ Եվրոպան կարող է բալաձևեր ընդունել։ Եվրամիության մոտ դա շատ լավ ստացվում է։ Կոչեր անել միջազգային հարաբերություններում, մանավանդ երբ որ պատերազմ է, կոչերը ընդհանրապես որևէ էֆեկտ չեն ունենում։ Դա հոգեբանական աջակցության ոչ այդքան գործուն ձև է։ Մոտարապես ուզում են ցույց տալ, որ մենք կարծում ենք, որ դուք ճիշտ եք, մենք աջակցում ենք, բայց կներեք, մենք դրանից ավել այս փուլում չենք կարող ոչինչ անել։ Ցանկացած պետական շահ ինքը նյութական էլեմենտի վրա է նստած։ Եվ այստեղ խնդիրը, Կովկասում իրականում խնդիրը ուժային հարաբերակցության փոփոխության մեջ է։ Որևէ մեկին պետք չի, որ ոչ Հայաստանը շատ ուժեղանա, ոչ Ադրբեջանը շատ ուժեղանա։ Պետք է անհրաժեշտ եւ կառավարելի բալանս։ Եվրամիության համար այս ռեգիոնը հետաքրքիր է այնքանով, որքանով այստեղից հոսած այնտեղ գնացող գազային եւ նավթային էլեմենտները կայունության շրջանակում կապահովել։
Կովկասը չի հանդիսանա անկայունության արտահանող Եվրամիության համար։ Դրա համար իրենք վրացիների հետ ինչ-որ ֆորմատով աշխատում են, հայերի հետ համապատասխանաբար մի քիչ ավելի զգուշ են աշխատում, ադրբեջանցիներից ընդհանրապես զգուշանում են, բայց էլի աշխատում են։ Պետք է հասկանալ, ումից ինչ ես ցանկանում կամ ումից ինչ ես ակնկալում։ Եվ երկրորդը, արդյոք մենք այդ ակնկալիքների հիմնավորումները մեր մեջ ունենք։ Այսինքն, ինչից ելնելով պետք է ակնկալենք, որ բոլորը մեզ պետք է օգնեն։ Ինձ միշտ այդ հետաքրքրում է, ինչ ենք մենք ակնկալում, որ միջազգային հանրությունը պետք է մեզ օգնի։ Օգտում են սովորաբար այն պետություններին, ովքեր բավարար կարողունակ են։ Սովորաբար դաշնակցում են այն պետությունների հետ, ու այդ դաշնակցային պարտավորությունները կատարում են այն պետությունների հետ, ովքեր կարողանում են իրենք իրենց պաշտպանել եւ ինչ-որ խնդիրներ լուծել։ Հետևաբար նրանք մրցունակ են, չէ՞։ Միգուցե տրված խոստումների համար է ակնկալում, ոչ եւ ոչ միայն Եվրամիության։ Նյութական եւ քաղաքական շահերը դրանք միայն խոստումներով չպետք է հիմնավորվեն։ Օրինակ, հաճախ մենք սիրում ենք, չէ՞, Հայաստանի եւ Իսրայելի միջև զուգահեռներ անցկացնել։ Իսրայելը պետություն է, երբ որ 4-ը երկրի հետ Իրանից հարյուրապատիկ ավելի մեծ ազգաբնակչությամբ եւ ռեսուրսներով կարողացավ պայքարել եւ հաղթեց։ Խաղաղություն պարտադրեց։ Մենք այսօր ռազմաճակատում խաղաղություն ենք պարտադրում Ադրբեջանին։ Միգուցե այս պատերազմից հետո մենք որպես միջազգային իրավունքի սուբյեկտ ավելի ուժեղ դուրս կգանք։ Տեսապես իհարկե ավելի թույլ ենք դուրս գալու բնականաբար, բայց միայն ռազմաճակատով չի, մենք պետք է հասկանանք, որ քաղաքական շահերի այս մրցակցային դաշտի պետք է մենք տիրապետենք, որպեսզի մենք մեր շահը կարողանանք տեղավորենք այդ ամեն ինչին։ Իսկ դուք հնարավոր համարում եք ռազմական հաջողություններից հետո կարողանալ այդ կապիտալը օգտագործել եւ որպես սուբյեկտ, միջազգային հարաբերությունների սուբյեկտ, որպես փոքր խաղացող կարողանալ մասնակցել մեծ խաղում եւ բարձրացնել մեր սուբյեկտայնությունը։ Մեկ անգամ մենք այդպես իրավիճակում հայտնվել ենք, դա եղել է 2008 թվականին հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված պրոցեսը, որտեղ Հայաստանի սուբյեկտայնությունը բարձրացավ, մեծ խաղի մեջ մենք մտանք, խաղը երկար տևեց, խաղի մասին ոչ միանշանակ կարծիքներ եւ արձագանքներ կան, բայց պրագմատիկ քաղաքականության տեսանկյունից մենք դարձանք ֆիգուր ու կարող էր Հայաստանի պատմության մեջ քաղաքական ինքնիշխանության տեսանկյունից թռիչքաձև դրական process նախաձեռնել, բայց չունեցանք այդ։ Ներկայումս պատերազմից հետո պետք է հասկանանք, ով ինչով է դուրս եկել, որովհետեւ պատերազմը այս պահին ընթանում է։ Եվս մի քանի օր կարծում եմ կընթանա, քանի դեռ քաղաքական բանակցություններ են գնում այսպես վարակույրի այն կողմում, եւ հասկանալով դրանից հետո ինչով ենք դուրս գալիս պատերազմից եւ ինչ խնդիր ենք կարողացել լուծել, պետք է կարողանանք դա կապիտալիզացնել քաղաքական առումով։ Այդ կապիտալիզացիայի դա արդեն քաղաքական որոշում ընդունող բարձրագույն ղեկավարությունը պետք է ունակ լինի, եւ պետք է հասկանան շահերի այն մրցակցային միջավայրը կամ զուգամիտումները, որոնք կան ռեգիոնում, որպեսզի կարողանան ճիշտ հարթակում տեղավորեցնել իրենց շահերը։ Այդ շատ կարեւոր է։ Միշտ պետք չի առավելապաշտական կամ պարտվողական մոտեցումներ, առաջին հերթին պետք է այդ մոտեցումները լինեն իրատեսական։ Որքանով են տիրապետում որոշումներ ընդունողները ռեգիոնում խաղացողների քաղաքական շահերին կամ դրանց տարբեր էլեմենտների մրցակցային միջակայքին, ես դժվարանում ասել։ Դուք նշեցիք հայ-թուրքական հարաբերությունների այսպես հնարավորությունը որպես մեր սուբյեկտայնությունը բարձրացնելու գործում։ Հիմա այլ հնչում են կարծիքներ, որ կարելի է պարզապես մեկ սեղանի շուրջ նստեն Հայաստանը, Արցախը, Ադրբեջանը եւ Թուրքիան, այս պահին փաստացի պատերազմող կողմերը, եւ իրենց հարցերը լուծեն ավարտվի որևէ ձևով ձեռք բերված համաձայնությամբ այս պատերազմը, որը միգուցե նաեւ կփոխի քաղաքական, միջազգային քաղաքական հարաբերությունները տարածաշրջանում, ամենապես այդ թեզը հնչել է։ Ինչպես եք դրան նայում։ Այն սեղանը եւ այն կազմը, որ դուք նշեցիք, դա թերի կազմը։ Սեղանի վրա պետք է ներգրաված եւ նստած լինի նաեւ Ռուսաստանը։ Ինչու՞։ Որովհետեւ մեզ օգտում են նաեւ մեր գործընկերները։ Որովհետեւ մենք ունենք որոշակի պարտավորություններ, փոխադարձ պարտավորություններ, որոնք այս կամ այն ձև իրողություն դառնում են։ Երկրորդը, այստեղ պետությունների քաղաքական եւ ռազմավարական կշռի անհամեմատելիություն կա։ Այսինքն թուրքական ազդեցությունն ու ներուժը անհամեմատելի է
Հայաստանի եւ Արցախի ներուժի հետ։ Հետևաբար խաղացողի տրամաչափի ճշգրտման խնդիր կա։ Ցանկացած պատերազմ դա բալանսի խախտում է, ուժային հարաբերակցության բալանսի խախտում է։ Մենք հիմա ունենք այդ բալանսի խախտումը։ Այդ բալանսը պետք է վերականգնել։ Ինչ բանաձևով կվերականգնենք։ Ցույց կտամ մի կողմից պատերազմ, մի կողմից պատերազմի արդյունքի քաղաքական կապիտալիզացիան, բայց դրան պետք է համաձայն լինեն առաջինը Ռուսաստանը, որովհետև ինքը դոմինանտ խաղացող ռեգիոնում, եւ երկրորդը Թուրքիան, բայց ռուսներն ու թուրքերը իրար հետ այդ հարցով պետք է ինչ որ առևտրի գտան, որովհետև այնուամենայնիվ իրական քաղաքականությունը հենց այդպես է։ Թուրքիան հայտ է ներկայացրել, մտել է պրոցեսը նախաձեռնել, ինքը չի կարող ուղղակի դուրս գա, որովհետև ինքը կարող է հետագայում սկսի անկայունության տարբեր օջախներ ծնել հենց հարավային Կովկասում, մասնավորապես Ադրբեջանում։ Եվ ես կարծում եմ, որ այդ հեռանկարը բավական իրատեսական է, որ երբ որ ասում են Սիրիայի ճակատագրին կարող է արժանանալ Ադրբեջանը, ես դա ամենևին չեմ բացառում։ Ու խնդիրը ոչ թե Ադրբեջան պետության հետ կապված, այլ ռեգիոնում ինքը կարողանում է խանգարի բոլորի գործերին Թուրքիան։ Եվ դրա համար իր համար պլացդարմ դառնում է Ադրբեջանը։ Ես գիտեմ, որ հիմա մեր բոլոր հեռուստադիտողներից շատերը այդ հարցը ուզում են հնչեցնել, եթե դուք կարծում եք, որ Ռուսաստանը տարածաշրջանում հիմնական խաղացող է, ինչպես Թուրքիան, եւ եթե Թուրքիան իր խաղը տանում է, ապա ինչու է ուշանում Ռուսաստանը այդ դեպքում։ Ես սկզբում նշեցի, որ ռուսները կարող են ենթադրել, որ այս պրոցեսները իրենց սահմանային հատվածներում անկայունության օջախների ստեղծումը ուղված է իր հետ կապված խնդիրների որոշակի լուծումներ տալու։ Ռուսները իրենց պատկերացրած շահի տեսանկյունից դանդաղ շտապում են։ Մենք դա անցնում ենք որպես ուշացում։ Ռուսները երբեք չեն ցանկանում մեր եւ Ադրբեջանի միջև ընտրություն կատարել, որովհետեւ մենք եւ Ադրբեջանը առանձին իրենց անհրաժեշտ չենք։ Մենք պետք ենք գործընկերային ընդհանուր կոնտեքստում։ Եվ դա ի դեպ ռուսները պարբերաբար նշում են, որ թե մենք, թե Ադրբեջանը ռազմավարական գործընկեր ենք։ Դա նշանակում է, որ այդ երկրների կարևորությունը իրենց համար այդ պահին անփոխարինելի է, այդ պահին։ Հետո կարող է փոխարինել ինչ-որ էլեմենտի մասով։ Մենք հաճախ էմոցիոնալ ենք արձագանքում ռուսական վարքին, ի դեպ էմոցիոնալ թե դրական իմաստով, թե բացասական իմաստով, հա, այսինքն ծայրահեղությունները իրապես կան։ Մենք հազվադեպ ենք սառը դատում Ռուսաստանի հետ կապված, որովհետև որքան էլ մենք սպասում ենք ինչ-որ աջակցության եւ օժանդակության, պետք է հասկանանք, որ այդ օժանդակությունն ու աջակցությունը ունի գին, ցանկացած աջակցություն ունի գին, ու կապչունի մենք դաշտակիցներ ենք, թե անգամ բարեկամներ ենք, հա, իհարկե այդ գինը կա։ Գինը հետագայում կարող է քաղաքական ինչ որ գործողությունների տեսքով լինել, որ ականկալեն մեզանից այդպիսի վարք։ Դա վատ չի, դա իրական քաղաքականություն է, այդ քաղաքականություն ունի 10,000 տարվա պատմություն։ Մենք նոր հեծանիվ չենք հորինում եւ որևէ մեկին չենք կարող մեղադրել կամ կոմպլիմենտներ շռայել, դա է իրական քաղաքականություն։ Երբ որ մենք այդ ամենը գիտակցենք, մենք ավելի ստապ կհասկանանք, թե ասենք Թուրքիայի հետ ինչ էլեմենտի մասով կարելի է շփվել, Ռուսներից ինչ կարելի է ակնկալել, Ֆրանսիան ինչի է որոշել, որ հանկարծ պետք է այս չափով ներգրավի, եւ Ամերիկան ինչի է այսպես իրան դիստանցավորում։ Մենք բավարար չափով չենք ճանաչում մեր հարևաններին։ Մենք հաճախ կարողանում ենք առավելապեշտական ակնկալիքներ սպասել նրանցից, բայց իրականությունը շատ այլ է, որովհետև տարական բան, եթե Իրանը որոշեց, որ սպառնալիքի են շեմը, որ հնարավոր է Ադրբեջանում ծնվի իր համար վաղը, Իրանը մի վարքյան չի սպասի, ինքը կմտնի Ադրբեջան։ Դուք պատկերացրեք, եթե Իրանը մտնի Ադրբեջան, երկու ինքնիշխան պետությունների պատերազմ կարող է տեղի ունենալ։ Ես չեմ բացառում, որ անգամ այս ընթացքում Իրանը որոշակի, մենք ականատես եղանք Իրանի մեսիջներին, բայց շատ ավելի քայլը գնացել է մեսիջների ձեռքում միգուցե։ Եվ իզուր չէր, որ Ադրբեջանը ներողություն հայցեց Իրանից։ Պետք է հասկանալ, որ Իրանը գիտի, որ Ադրբեջանին ուզում են օգտագործել ինչ որ մի փուլում իր դեմ։ Իրանը չի կանգնի դրա դեմ։ Ինքը հասկանում է, որ իր խնդիրն է այստեղ, ոչ թե Ադրբեջանի խնդիրը կամ միջազգային իրավունքի խնդիրը։ Իրանը հասկանում է, որ ինքը մտավ Ադրբեջանի մեջ այդ քայքայիչ պատերազմը լինելու։ Իր համար էլ է քայքայիչ պատերազմը։ Այդտեղ բազմաթիվ շահեր են հետ գալու։ Այսինքն, երբ որ մենք ակնկալում ենք, թե ռուսները մեզ պետք է օգնեն, այսպես, պետք է հասկանալ, որ այդ էլեմենտները կարող են քայքայման ինչ-որ պրոցեսի նախերգանք լինել ռուսների համար։ Դրա համար ռուսները զգուշանում են, ոչ թե մեզնից են զգուշանում, այլ այն ավելի մեծ խաղից, որ միգուցե իրենց վրա կարող են վաճառել, ու իրենք մտեն այդ պրոցեսի մեջ առանց այսպես հասկանալու։ Դրա համար, երբ որ մենք հորդորում կամ հիշեցնում ենք ռուսներին իրենց շահերի մասին, կարծում եմ ռուսները լավ գիտեն իրենց շահերը։
Այսօր փոխվում է պատմական քաղաքական խոսույթը տարածքային ամբողջականության պահպանման կամ ինքնորոշման իրավունքի փոխարեն առաջ են գալիս նոր արտահայտություններ, նոր թեզեր, որոնցից ամենաեականը կենսապահպան անջատում կամ կենսապահպան ճանաչումն է եւ պատասխանատվությունը պաշտպանելու կյանքի իրավունքը ցեղասպանությունների դեմ պայքարի եւ այլնի համատեքստում։ Հնարավոր է, որ այս նոր լույսի ներքո շարունակվի կամ սկսվի Արցախի ճանաչման միջազգային գործընթացը։ Ես ուզում եմ ասեմ, որ Իլհամ Ալիևը հավանաբար տարբերակ չուներ չմտնել այս արկածախնդրության մեջ, որովհետև սրանից ինքը դրական արդյունքով դուրս չի գալու։ Այս պատերազմով ինքը հիմնավորեց մեր այն թեզը, որ Արցախը որևէ կարգավիճակով չի կարող Ադրբեջանի կազմում հայտնվել, ու այս պատերազմի գոյությունը փաստը որպես ինքը հիմնավորում է այն թեզը, ինչ որ դուք առաջ քաշեցիք, այսինքն Արցախի գոյաբանական, Արցախի դեմ եւ Արցախի հայ ազգաբնակության դեմ գոյաբանական սպառնալիքի հետ այսպես միացյալ կյանքի շարունակությունը հնարավոր չէ։ Եվ այդ էգզիստենցիալ վտանգի գաղափարը այս տեսանկյունից շատ կարևոր արձանագրում է, այստեղ առավել դա կարող է դառնալ դիվանագիտական հարաբերությունների դա կարող է դառնալ, դա դարձվում արդեն կիրառվող այնպիսի թեզ է, որը առավել դրական լույսի ներքո է ցույց տալիս մեր մոտեցումը եւ Արցախի անկախության ճանաչման կենսական անհրաժեշտությունը, որովհետեւ պատերազմը եկավ հաստատելու, որ Ադրբեջանը Թուրքիայի անմիջական օգնությամբ խնդիր ունի բնաջնջել հայերի, հետեւաբար այդտեղ ապրող հայերը պետք է ինքնորոշվեն ինքնուրույն պետական միավորի տեսանկյունից, դա կենսական պահանջը, այստեղ ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականության հարթություն քննարկում չի, այստեղ չբնաջնջվելու օրակարգը։ Այս տեսանկյունից կարծում եմ Արցախյան հակամարտության այս փիլիսոփայության եւ բանակցային օրակարգի մեջ Ադրբեջանը լուրջ սայթաքում թույլ տվեց իրեն։ Բավական լուրջ սայթաքում։ Որից մենք կարող ենք օգտվել ձեր կարծիքով հենց նույն բանակցային օրակարգի։ Կարողանալ օգտվելը եւ օգտվելը դրանք տարբեր բաներ են, որովհետև կարողանալ օգտվելը պետք է տեղավորվի տարբեր շահերի կոնտեքստի մեջ եւ նաեւ մեր քաղաքական դիրքորոշումը ներկայացնող ղեկավար անձնակազմի անհատական հմտությունների շրջանակում եւ իմաստության ու խոհեմության շրջանակում։ Իսկ դու կարող ես ունենալ ինչ-որ մի փաստարկ, բայց չկարողանալ դա օգտագործել, որովհետև դիվանագիտության ընթացքում դու պետք է նշճկուն, դու պետք է շատ լավ հասկանաս նաև այդ տրամադրվածությունը մտնոլորտ է, ոչ միայն հակառակորդի մասին է խոսքը, այլ նաև միջնորդների տրամադրվածությունը, իրավիճակը, այսինքն թեզը պետք է հասունանա, այդ թեզը արդեն հասունացել է այսօր, այսինքն մենք խնդիր ունենք, ասում ենք, քաղաքացիական ազգաբնակչությունը հարվածում ենք ասետային ռումբերով, դա ենթադրում է բնաջնջման խնդիր, հայերի բնաջնջման խնդիր, այնտեղ միայն Ադրբեջանը չի։ Հիմա մենք խոսում ենք նաև այս կոնտեքստում, խոսում ենք նաև ահաբեկիչների ներգրավելու մասով, այսինքն մարդկության դեմ հանցագործության խնդիր այստեղ գալիս, այսինքն մենք ունենք նոր թեզեր փաստարկների մասով, որ Իլհամ Ալիևը մեզ տվեց, բայց պատերազմը ինքը զենքի և փոխադարձ ոչնչացման հարաբերակցության խնդիր, կան նաև լուծումներ, որոնք ուժային ձևով են կատարվում պարտադրելով, բայց պետք է հասկանալ, ցանկացած պարտադրողական լուծում ինքը երկար կյանք չի ունենալու, ինքը ինչ-որ մի փուլից հետո կարող է պայթել ու պրոցեսը կարող է նոր էսկալացիայի մեջ հայտնվել, այսինքն պարտադրողական լուծումը այս իրավիճակում, իսկ իրավիճակը բավական փակուհային է, ասեմ, չի աշխատելու, եթե հանկարծ այդպիսի լուծում լինի։ Մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ մեր խնդիրը այն չի, որ Ալիևին համոզենք, որ գիտես, հարգելիս, դու պատերազմով էլ չկարողացար լուծել, արի բանակցությունների։ Մեր խնդիրը հետևյալն է, որ մենք մեր երկիրը եւ մեր ազգաբնակչությունը, մեր քաղաքացին պաշտպանում ենք ագրեսորից։ Եվ այդ ագրեսորը միջազգային ահաբեկչական խմբեր է ներգրավում, որպեսզի բնաջնջի մեր քաղաքացին։ Հետևաբար հարթությունը ինքնորոշման ու տարածքային տիրույթում չի, այլ տիրույթում է։ Հետևաբար Արցախի ճանաչումը այս տեսանկյունից իհարկե օրակարգային է, բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ ուղղակի մեր ասելով չի դա, պետք է հասկանալ, թե ոնց ենք տեղավորում եւ ինչպես են կարողանում տարբեր գործընկերների թեզերը, մոտեցումները օգտագործել այս ամեն ինչի մեջ, որովհետեւ ես կարծում եմ, որ եթե Արցախում հոգուտ մեզ, Արցախի հարցի շուրջ հոգուտ մեզ շոշափելի ձեռքբերումներ ընդունի մինչև անկախության ճանաչման օրակարգի հետ գա, Ադրբեջանում իշխանապահություն կլինի։
իսկ Ադրբեջանի ինքնաիշխանապահությունը կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ ռեգիոնի համար։ Այսինքն մենք բավարար ինֆորմացիա չունենք ինչա կատարում Ադրբեջանը, թե Ադրբեջանը փակ երկիրը, բայց այն միտումները, այն թեզերը, որ կարող են այնտեղ կապված նրանց հետ, ինչ կարող է այնտեղ լինել, եւ հատկապես Թուրքիայի ներգրավվածությամբ։ Ուղղակի Թուրքերը կարող են փորձել Իլհամ Ալիևին գահնկեցնել։ Իրենց մարդ ունեն այնտեղ դնել, այսպես ասած, եթե այդպեսի բան, ես սցենար եմ ասում, որը միգուցե կիրականանա կամ չիրականանա, կամ ինչու՞ չէ, Իրանը կարող է այդպեսի փորձ ձեռնարկել, ինչու՞ չէ, ռուսները կարող են այդ փորձը ձեռնարկել, որովհետև այնուամենայնիվ շահերի տիրույթ է, Ադրբեջանը կարևոր խաղացող է։ Եթե Ադրբեջանը ծվեն, եղավ, խնդիրներ են առաջանալու։ Կա բրիտիշ պետրոլիում, կա միջազգային պայմանավորվածություններ, գազի, նավթային շուկաներ, իսկ բազմաթիվ հարցեր կան այստեղ։ Եվ երբ որ մենք խոսում ենք Ադրբեջանի ինչ-որ մասնատվացության օրակարգին, նրան պետք է շատ զգուշ մոտենանք։ Եվ դրա իրատեսականության աստիճանը պետք է չափենք։ Շատերի համար իր համը շատ անկալելի ֆիգուր է, որովհետև այնուամենայնիվ կարողանում է այդ երկիրը պահել, որտեղ մենք չգիտենք ով Իրանից հետո կգա։ Այնպես որ պետք է հասկանանք կոնյուկտուրան, պետք է կարողանանք այն թեզերը, որ պատերազմի արդյունքում ստացել ենք, ճիշտ օգտագործենք, եւ պետք է ճիշտ կարողանանք շփվենք մեր գործընկերների հետ։ Ճիշտ կարողանալով շփվել։ Ինչ ասելով ես դեպքում դուք ում նկատի ունեք հատկապես։ Մենք եսի նկատի ունեմ Միսկի խմբի ներգրավված կողմերին, եսի նկատի ունեմ մեր սահմանակից որոշ երկրների, որոնց հետ մենք պետք է առավել զգույշ եւ առավել ճիշտ շեշտադրումներով մեր արտաքին քաղաքականությունը գերտենք, այդ թվում նաեւ խորհրդարանական դիվանագիտության տեսանկյունից, որովհետեւ շատ երկրներ մեզ ընկալում են այնպիսին, ինչպիսին մենք կանք մեր ներուժի շրջանակում, եւ միջդեռ մեր վարկը երբեմն չի համապատասխանում մեր իրական ներուժին։ Միշտ ավելի լավ է գործընկերություն անել, քան նոր մրցակիցներ կամ ինչ-որ հակառակորդներ ստեղծել, հա։ Այդու նաեւ եվրոպացիների հարթակում պետք է լավ աշխատել, դա անդադար գործընթաց, դա հատվածային գործընթաց չի, որովհետեւ մենք պետք է ճիշտ գնահատենք մեր ներուժը, որովհետեւ քաղաքականությունը ներուժի խնդիր է։ Դու կարող ես քո շահերը ապահովել քո ստենդուժի միջոցով։ Կան երկրներ, ովքեր ունեն փոքր ներուժ, բայց կարողանում են ապահովել բավական հավակնոտ շահեր, եւ դա նաեւ դիվանագիտության հաջողության խնդիր է։ Մենք հիմա ռազմադաշտում որոշակի դրական միտումներ ունենք, եթե այդ խնդիրը կարողանան քաղաքական առումով կապիտալիզացնել, մցնել հարթակներ, ու մեր գործընկերները դեմ չեն լինի, կամ մենք ճիշտ կներկայացնենք իրավիճակը, իրենք էլ կհամաձայնվեն, այդ պարագայում կարող է հաջողություն ունենալ։ Շատ լավ, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում քաղաքագետ Ալեն Ղևոնդյանն էր։ Մնացեք խաղաղությամբ։